Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, բավական երկար քննարկում է այդ իրավիճակ չափության հարցը, երեք էլ հանձնաժողովում սա քննարկվեց։ Ես ուզում եմ հիասթափեցնեմ իմ ընդդիմադիր գործընկերներին։ Գիտեք, եթե գործընթացը ոչ իրավաչափ է, դու ամենասկզբից եւ շատ հստակ պետք է բացառես որոյության մասնակցությունը այդ գործընթացին։ Սա մեկ։ Երեք, նիստին առավել ակտիվ մասնակցություն ունեցել մեր ընդդիմադիր գործընկերները, մեկ։ Երկրորդը, նույնիսկ իմ կողմից արտահայտված այն մտքից հետո, որ եթե համարում եք ոչ իրավաչափ, ինչու եք մասնակցում, նույնիսկ դրանից հետո քվեարկել են, նույնիսկ դրանից հետո եկել են այսօր քննարկման, կրկին այստեղ բարձրել են նույն հարցը, եւ նույնիսկ պատիվ ունեմ, որ ի սկզբանե ասած մենք չենք մասնակցելու, էլի քվեարկեց, այսինքն քվեարկությունը դա մասնակցությունն է։ Եվ քվեարկությունը դա գործընթացի իրավաչափության վերաբերյալ ձեր դիրքորոշումն է, թե գործընթացը ի սկզբանե ոչ իրավաչափ է եղել, չմասնակցեիք։ Սա մեկ, երկրորդը այդ հարցը ես երեք տվել եմ հիմնական զեկուցողին, այսօր էլ հա կխնդրեմ, որպեսզի եզապակի ճերմությունը առադառնա, եթե գործընթացը ոչ իրավաչափ է եղել, ապա այդ իրավաչափության գնահատողը ոչ ազգային ժողովն է, ոչ խմբակցությունները կամ ոչ էլ կառավարությունը։ Այս ընթացքում, այս ամբողջ գործընթացի ընթացքում, երբ որ կառավարությունը որոշում է կայացրել, պատրաստվել է փաստաթուղթ, ուղարկվել է սահմանադրական դատարան եւ այլն, որևիցե դատական հայցանում, որևիցե հայց ոչ իրավաչափ գործընթաց ճանաչելու վերաբերյալ չի ներկայացվել, որևիցե հաղորդում հանցագործության վերաբերյալ չի ներկայացվել, հետեւաբար այն, ինչ այստեղ խոսում է ոչ իրավաչափության վերաբերյալ, պարզապես քաղաքական մանիպուլյացիա է։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները սրա մասին հստակ իմանան։ Չարչարկված հարցը վերապահումների հետ կապված, ժողովուրդ ջան, վերապահումը բազմակողմ փաստաթղթերին է բնորոշ, կլինի վերապահում, կլինի առարկություն, այդ մասով փաստաթուղթը չի գործի, եւ ամենակարևորը, եթե կողմերը փոխադարձաբար չեն տեղեկացնում իրար, որ իրանք ավարտել են ներպետական ընթացակարգերը, ապա այդ փաստաթուղթը պարզապես ուժի մեջ չմտնում։ Եվ այստեղ, չգիտեմ, լուրջ մասնագետ որույցը ոլորտի պետք չէ, որպեսզի հասկանան, որ սա որևիցե վտանգ իրենից չի ներկայացնում։ Այսքանը, շնորհակալություն։